Ժորժան, նախ այսօրվա մեր այցը չնախատեսված էր, տենց է ճանապարհին էլ դժվարություններ ունեցանք, նոր էլ լսեցինք, որ վերջին զանգա տենց այդ տրամադրությամբ եկան։ Նախ ուզում եմ շնորհավորեմ Ոսկե Պարի միջնակարգ դպրոցի բոլոր երեխաներին վերջին զանգի կապակցությամբ և մաղթեմ նրանց լավագույնը, ամենակարևորը իրենց հայրենի գյուղում խաղաղ և բարեկեցիկ ամպրելու հնարավորություն, բայց ոչ թե ուզում եմ մաղթեմ, այլ ուզում եմ ասեմ, որ մենք փաստացի այսօր աշխատում ենք այդ հնարավորությունը ստեղծելու ուղղությամբ։ Մենք այս վերջին մեկ ամսվա ընթացքում սա իմ արդեն երրորդ այցն է Ոսկե Պար, այս դահլիճում արդեն երրորդ անգամ ենք հանդիպում, և ես կարող եմ ինչ-որ առումով բավարարվածությամբ ընդգծել, որ այն բոլոր մտավախությունները, որ մասնավորապես Ոսկե Պարի մեր քույրերը և եղբայրները բարձրացնում էին, այդ մտավախությունները հիմնականում հասցեագրված են, և հիմա ուրախ եմ, որ ավելի հանգիստ պայմաններում ենք մենք հանդիպում։ Իհարկե, կան հարցեր, կան անորոշություններ, կան մտահոգություններ, կան անհանգստություններ, իմ դիրքորոշումն են աժողովուրդ, որ այդ անհանգստությունները հասցեագրելու եղանակ աշխատելն է, պետք է քայլ զգուշ, մտածված, խելացի գնանք առաջ։ Եվ իմ այսօրվա այցի հիմնական նպատակն է նա, ուզում եմ նաև ներողություն խնդրեմ բոլորիդ այս ընթացքում ձեզ պատճառած էմոցիոնալ ապրումների համար, ուզում եմ նաև շնորհակալություն հայտնեմ բոլորիդ, որ այնուամենայնիվ մեր երկխոսության համար, ըմբռնման համար, և ուզում եմ նաև նոր բաղանիսում էլ ասցի, ինձ մեր հանդիպումների ընթացքում միշտ հետաքրքիր է հետևյալ հարց, ասել եմ, տեղի ժողովուրդը հետաքրքիր է մի այնպիսի հարց կբարձրացնի, որ մեր մտքով չէր անցել, այսինքն մենք ինքներս մեր ներքին փակ քննարկումների ժամանակ այդ հարցը մենք մեզ համար չենք բարձրացրել, և անկեղծ պետք է ասեմ, որ այդ բոլոր հարցերը, որ դուք բարձրացրել եք, այսօր էլ բարձրացնում եք, այդ բոլոր հարցերը մենք ինքներս էլ հասկանում ենք, բարձրացել ենք և բարձրացնում ենք։ Հաջորդը, կարծում եմ էլի կարևոր նորություն է, հիշում եք, որ մենք նաև Ոսկե Պարի ներկայացուցիչների հետ հանդիպման ժամանակ ասել ենք, որ Ոսկե Պարին, Բաղանիսին, Կիրանցին և Բերքաբերին կփորձենք ինչ-որ առանձնահատուկ կարգավիճակ կամ արտոնություն ինչ-որ բան անել, և մենք հիմա որոշում ենք կայացրել հետևյալի մասին. բոլոր այն մարդիկ, ովքեր այս օրվա դրությամբ հաշվառված են Ոսկե Պար բնակավայրում, և նրանք կդառնան 16 միլիոն դրամով բնակարան կառուցելու շահառու, կառավարությունը այդ ընտանիքներին ևս 5 միլիոն դրամ կավելացնի, որպեսզի կառուցապատումը ավարտեն, մի բան էլ ներքին հարդարման աշխատանքներ իրականացնեն։ Ես անկեղծ ասած շատ նեղված եմ, որ Ոսկե Պարում այդ ծրագրով 4 տուն է, ես ուզում եմ, որ այս տարվա ընթացքում այդ տների թիվը 10-նապատկվի, դառնա 40 տուն, և նաև այսօր ուզեցա անձամբ ասել, որ հա, ով որ կառուցում այ միջայլոց, իրանց այդ 5 միլիոնը կավելացնեն, կապ չունի, որ շուտ են վերցրել, այդ 5 միլիոնը կավելացնեն, ովքեր նոր կդառնան շահառու, 16 միլիոնի կառավարությունը ևս 5 միլիոն դրամ, խոսքը միայն Բաղանիս, Ոսկե Պար, Կիրանց, Բերքաբեր բնակավայրերում հաշվառված քաղաքացիների մասին է։ Կրկին անգամ կներեք և կրկին անգամ շնորհակալություն, և երեխեք ջան, ձեզ էլ շնորհավորում եմ վերջին զանգի առիթով։ Համեցեք։ Պարոն Պաշինյան, կա ինչ-որ մի մեխանիզմ, որ մենք դրանից կարող օգտվենք ու մեզ մի քիչ ապահով զգանք, բայց առանց սաբանի, զենքի, առանց զինամթերքի, կոնկրետ մեր տունը հեռվում է մի 5-600 մետր, ոտքով քայլելու դեպքում մի 2-3 րոպեի խնդիր է, որ հասնեն ինձ։ Շնորհակալ եմ շատ հարցի համար, նախ ուզում եմ էլի կրկնեմ իմ դիրքորոշումը, որ դելիմիտաց ժամանակակից աշխարհում դելիմիտացված սահմանից ավելի գործուն երաշխիք գոյություն չունի, բայց մենք դրանով չենք բավարարվի, ես Բաղանիսում առիթ չեղավ չասցի, հիմա մենք սահմանի ամբողջ երկայնքով, սահմանազատված սահմանի ամբողջ երկայնքով պայմանավորվածություն ենք ձեռք բերել, ընդ որում Ադրբեջանի և Հայաստանի սահմանապահ ծառայությունները սահմանի գծից 5 մետր հեռավորության վրա երկու կողմից, մենք 2 մետր բարձրությամբ փշալարերով բան ենք կառուցելու, պատնեշ ենք ստեղծելու,
սահմանազատված սահմանի ամբողջ երկայնքով։ Դա հաստատ դելիմիտացված սահմանից ավելի գործուն երաշխիք անվտանգության գոյություն չունի։ Սա այն քարտերն է, որտեղ արտահայտված է Հայաստանի Հանրապետության տարածքը, Հայաստանի Հանրապետության տարածքը։ Եվ ես ձեզ երաշխավորում եմ, որ Հայաստանի Հանրապետության տարածքից ոչ մի միլիմետր հող չի զիջվել, հասկանում եք, ոչ մի միլիմետր հող սահմանազատման արդյունքում, ոչ մի միլիմետր հող չի զիջվել, հասկանում եք, ես շատ կարևոր բան է, ես է Հայաստանը, և այս երեխեքի հայրենիքը ես է, իրանք պետք է ստեղ ապրեն, առանց ձեր ասած հարցը լիարժեք ճիշտ է, իրանք էստեղ պիտի ապրեն, առանց անվտանգային սպառնալիքների, և դա մեր խնդիրն է, եղբայր, տեսեք, այս երեխեքը ինչքան են, 4-5, 6 տարեկան երեխեք են, իրանք, երբ որ հասան չափահաս դառան 17-18 տարեկան, երբ որ դառան 15, այս հարցը պետք է չլնի, լսեք, մենք իրանց առաջ մեր պարտքն է այդ, պետք է չլնի այդ հարցը, պետք է այդ հարցը չլնի, որ քնեն կարտնանան թե չէ, ես այսօր ես չեմ ենակ, դուք էլ, դուք ինչքան էլ դեմ տրամադրված լինեք, բայց ձեր քննադատությունն էլ մեզ օգնում է, որպեսզի մենք հնարավորինս ճիշտ որոշումներ կհասնենք, մենք այս հարցը այսօր պետք է լուծենք, որ այս երեխեքը նախ այս դահլիճ այս վիճակում պետք է չլինի, երկրորդն էլ այս երեխեքը, երբ որ դառնան ձեր տարիքի, առավել ևս մեծերի տարիքի, իրանք պետք չունենան այս հարցը, իրանք ուրիշ հարցեր պետք քննարկեն, բանի տնտեսության զարգացման հարցը, բիզնեսի զարգացման, պետք ոսկեպարում այս տարի քանի հյուրատուն բացվեց, չբացվեց, քանի տուրիստ եկավ, չեկավ, ինչքան շահույթ ունեցան ոսկեպարցիները, մենք այսօր ուրիշ հարց պետք լուծենք, ես ձեզ խոստացել եմ, որ մենք պետք ոսկեպարում ունենանք միջպետական ճանապարհ, որպեսզի գյուղը զարգանա, ես հասկանում եմ ձեր էմոցիաները, այդ ձեր էմոցիաները իմն են, դուք բացառված է, որ ձեր հոգում ու սրտում մի հատ ցավը լինի, որ իմ սրտում չկա, չափազանցություն չթված էր, բացառված է, որ ձեր սրտում մի հատ ցավը լինի, որ իմ սրտում չկա, և այդ ցավն է ինձ շարժում առաջ, որովհետև ես այս երեխեքի ապագայի հարցը պետք է այսօր մենք իրար հետ լուծենք, ես չէ, ես մենակ չեմ կարա, և դրա համար է, որ ես եկել եմ ձեզ, համ ներողություն եմ խնդրում, համ շնորհակալություն եմ հայտնում, որովհետև դուք ձեր քննադատություններով նաև օգնել եք, որ մենք այս ճանապարհով մաքսիմալ արդյունավետ ճանապարհով գնանք, ոսկեպար գյուղը իր ամբողջ գոյության պատմության մեջ առաջին անգամ ունի միջազգային սահման, առաջին անգամ իր պատմության մեջ, միլիմետրի ճշտությամբ դուք կարաք ասեք ոսկեպարի հողը որտեղ է ավարտվում և որտեղ է սկսվում, մեր նպատակն էն է, որ դուք ձեր երեխաները, ձեր թոռները հանգիստ ձեր տանը ապրեք, և գյուղը շենը լինի, կառուցվողը լինի, զարգացողը լինի, զարգացածը լինի, մենք ոչ մի վարկյան ձեզնից ձեր մասին չենք մոռանում, ոչ մի վարկյան, սրանում համոզված եղեք, ոչ մի վարկյան մենք ձեր մասին չենք մոռանում, մենք ոչ մի վարկյան այս փուճուրների առաջ մեր պատասխանատվության մասին չենք մոռանում, և հավատացեք, այն ինչ որ մենք արել ենք, անում ենք այդ դրդմամբ, որ լավ լինի ձեզ, առաջին հերթին ձեզ, և սա դժվար է, հեշտ չի, բայց մենք ուրիշ մոտիվացիա չունենք, ձեզ համար, միայն ու միայն ձեզ համար, և միայն ու միայն ձեր առաջ ունեցած մեր պարտքից ու պատասխանատվությունից դրդված, կրկին անգամ ներողություն եմ խնդրում ձեզ պատճառած էմոցիոնալ ապրումների համար, և կրկին շնորհակալություն եմ հայտնում ձեզ ձեր ըմբռնման համար։